խավարից հետո հայոց երկնակամարում իսկապես լուսատու աստղեր են ծնվում, լուսատու դեմքեր, որոնք իսկապես լույս են բառում այդ խավարում, եւ այդ լուսատու կերպարներից մեկը նաեւ Մովսես Տաթևացին։ Կանգնացենք մի վայրում, որտեղ Մովսես Տաթևացին առանձնահատուկ գործունեություն է ծավալել, վերաշինել է Սուրբ Անանյա առաքյալի մատուռը, այստեղ դպրոց է հիմնել, վերաշինել է փաստորեն վանական կյանքը։ Մովսես Տաթևացու գործունեությունը ինչով է առանձնահատուկ, նա ոչ միայն իր կաթողիկոսական շրջանով է առանձնանում, նա գաղակալ է որպես ամենայն հայոց կաթողիկոս 1629-ից մինչև 32 թվականները, բայց այդ 3 տարին նախորդել են նրա բազմաթիվ գործեր։ Ցավալի է, որ Տաթևացու կերպարը քիչ ճանաչելի է մեր հանրության կողմից, այնինչ մեր ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքի վերաշիման սկիզբը առաջին քայլերը հենց նա է կատարել։ Դարերի խորքից եկող, դեռ նախաքրիստոնեական շրջանից եկող սրբազան հայրենիքի գաղափարը հոգեոր հայրենիքի ձևով վերաձևակերպելով ֆիքսվեց, որ պետք է պահպանվի որպես կարևորագույն մասը մեր ազգային ինքնության և պետականության։ Մեր պատմությունը, շաբաթ օրը, ժամը 19:00-ին։